Հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում փոխհրաձուկությունից զոհված պայմանագրային զինծառայողը 1983 թվականին ծնված Սամվել Գագիկի Ալավերդյանն է։ Արավոտյան ադրբեջանցիները փորձել են իրենց դիրքերն առաջ տալ հայկական ողմի հակազդող գործողություններից հետո ճշնամին դիպուկա հարով սպանել է Սամվել Ալավերդյանին։ Այս առիթով Հայաստանի արտգործնախարությունը հայտարարել է, որ Սադրիջ գործողություններն ակնհայտորեն վկայում են, որ Պաշտոնական Բաքուն փորձում է լարվածության նոր օջախներ ստեղծել, խախտելով տարածաշրջանային խաղաղությունը եւ անվտանգությունը։ Ադրբեջանի ռազմական քաղաքական ղեկավարության կողմից նմանօրինակ հայələերի ձեռնարկումը կարող է հանգեցնել իրավիճակի հետագա սրմանը, որը հետևանքների ամբողջ պատասխանատվությունը կրում են Ադրբեջանի իշխանությունները։ Այսօր Վաղ Արարատյան Սունիկի ցամանային դարձած հատվածում մարախուղի պայմաններում կորել է կապը 2 զին ցարայուղի հետ։ Արթուր Նալբանդյանին եւ Վարոր Տարամայի Ստորոզյանին փնտրում են, բայց դեռ չեն գտել, նրանք մեքենայով են եղել։ Ռուսական կողմի միջնորդությամբ Ադրբեջանի հետ սկսվել են քննարկումներ ադրբեջանական տարածքում նրանց հայտնվելու հավանականության վերաբերյալ։ Արթուր Նալբանդյանն ու Արամայի Ստորոզյանը զինված չեն եղել։ Սովրափարոյան Ջամալլադովական։